Դե հիմա եկանք մարզական նորություններին, պրոֆեսիոնալ բռնցքամարտի աշխարհի չեմպիոն Սուզիկ Ենթիկյանը եւ բռնցքամարտիկի մենեջեր Քրիստոֆ Վեշերը այսօր հանդիպել են սպորտի նախարար Արթուր Պետրոսյանին։ Քրիստոֆ Վեշերը առաջարկել է Սուզիկ Ենթիկյանի մենամարտերից մեկն անցկացնել Հայաստանում։ Նախարարը խոստացել է առաջարկը քննարկել նախարարությունում եւ Օլիմպիական կոմիտեում։ Արթուր Պետրոսյանը պատրաստակամություն է հայտնել նաեւ աջակցել բռնցքամարտիկին։ Մենք բոլորս իհարկե միշտ ուշադրությամբ, եթե հետաքրքրությամբ հետևում ենք ձեր ելույթներին եւ որպես հայրենակից իհարկե հպարտանում ենք։ Մեր ցանկացած հայ մարզիկների բարձր նվաճումները միշտ համախմբում եւ ոգեավորում են մեր հայրենակիցներին։ Եվ իհարկե նպաստում են տվյալ մարզաձևի զարգացմանը եւ տարածմանը։ Միջազգային Օլիմպիական կոմիտեի նախագահ Ժակ Ռոգեն հերքել է այն կարծիքը, որ Սինգապուրում ընթացող պատանեկան խաղերում հնարավոր է քաղաքական ազդեցություն։ Ըստ նրա, խաղերը պատանիների միջև առողջ մրցակցություն, առողջ ապրելակերպ և շրջակա միջավայրի նկատմամբ հոգատարություն են պահանջում։ Հիշեցնեմ, որ առաջին պատանեկան Օլիմպիական խաղերը կավարտվեն սեպտեմբերի 26-ին։ Հերթահասավ Վարդան Թադևոսյանին, Վարդան, մեր տղաները ինչ, մեր մարզիկները ինչ արդյունքներ են գրանցել։ Նվեր մինչ այս պահը մենք ունենք 2 բրոնզե մեդալ, ինչպես գիտեք, ծանրորդ Սմբատ Մարգարյանը եւ ազատ ոճային Արտա Քովանեսյանն են մեդալ նվաճել եւ քիչ առաջ տեղեկացանք, որ մարմնամարզիկ Վահան Վարդանյանը սպորտային մարմնամարզության բազմամարտում եզրափակիչում հանդես գալու իրավունք է ստացել։ Հայաստանի պատանեկան օլիմպիական հավաքականը երկրորդ մեդալը նվաճեց Սինգապուրում ընթացող առաջին օլիմպիական խաղերում։ Ազատ ոճին բիշ 48 կիլոգրամ քաշային Արտա Քովանեսյանը նվաճել է բրոնզե մեդալ։ Վճռական գոտեմարտում Արտակը հաղթանակ է տարել Վիետնամի ներկայացուցիչ Անդրե Դավիլայի նկատմամբ։ Չեմպիոնի կոչումը նվաճել է Ռուսաստանը ներկայացնող Ալդար Բալժամինաևը։ Հայաստանի հավաքականն արդեն 2 մեդալ ունի իր ակտիվում։ Առաջինը նվաճել է ծանրոր Սմբատ Մարգարյանը, ով ևս արժանացել էր բրոնզե պարգևի։ Լեհաստանում ավարտվել է շախմատի աշխարհի միջև 20 տարեկանների առաջնությունը։ Վերջին 13-րդ տուրում Հայաստանի ներկայացուցիչներից հաղթանակ է տոնել միայն Ռոբերտ Հովանեսյանը, ով սևերով առավելության է ասել հունգարացի Տամաշ Ֆոդորի նկատմամբ։ Սամվել Տերսահակյանը պարտություն է կրել իտալացի Դանիել Դվիրնայից, իսկ Հրայր Սիմոնյանը ոչ ոք է խաղացել Ռուսաստանի ներկայացուցիչ Պավել Պատապովի հետ։ Ռոբերտ Հովանեսյանը 8 միավորով հանգրվանել է 18-րդ հորիզոնականում, Հրայր Սիմոնյանը 7.5 միավորով 33-րդն է, իսկ Սամվել Տերսահակյանը 7 միավորով 44-րդը, 10 միավորով առաջին տեղն է զբաղեցրել ռուս շախմատիս Դմիտրի Անդրեյկինը, աղջիկների պայքարում Անի Խանամիրյանը 5.5 միավորով գրավել է 57-րդ հորիզոնականը։ Ինչպես ասում են մեր շախմատիստները, անհաջող են հանդես եկել աշխարհի երիտասարդական առաջնությունում։ 5 օր շարունակ Սևան Ալիճը տրամադրվել էր վինդսերֆինգի մարզիկ մարզուներին, ովքեր վիճարկել են Երևանի Արագաստանավային ակումբի եւ վինդսերֆինգի ֆեդերացիայի գավաթը։ Մրցատարածություն են ելել 48 մարզիկներ, որոնք տարբեր դասերում որոշել են հաղթողներին ու մրցանակակիրներին։ Մասնակիցները պետք է հաղթարեին 1.5 կիլոմետր մրցատարածությունը, որտեղ քամու արագությունը 8 մետր վարկյան էր։ Պրակտիկալ կոնցեպտ դասում լավագույն արդյունքը ցույց է տվել Տիգրան Մինասյանը, իսկ սլալոմ, այսինքն ազատ դասում վերջնակիցն առաջինը հատել է Արման Բերբերյանը։ Նավիգատոր դասում հաղթողները որոշվել են տղաների եւ աղջիկների մրցավեճում, այստեղ հաղթող են դարձել Մարիանա Թովմասյանը եւ Գևորգ Հովանեսյանը։ Ամերիկացի չմշկորդուի պայմանական ազատազրկման է դատապարտվել թմրադեղեր օգտագործելու համար։ 1995 թվականի աշխարհի նախկին չեմպիոնուհի Նիկոլ Բեբեկը մեղադրվում է նաև թմրադեղեր տարածելու մեջ, ու նրա պայմանական ազատազրկումը կտևի 5 տարի։ Նա լրացուցիչ 250 ժամ հասարակական աշխատանքի է դատապարտվել եւ 2500 դոլարի տուգանքի։ Չմշկորդուին եղել է 28% բաղկացած ցանցավոր խմբավորման անդամ, թմրադեղերը վաճառել եւ այս տարի արդեն իր ընդունել է։ Աշխարհի երկրորդ ռակետ շվեյցարացի Ռոջեր Ֆեդերերը Ժիլետ Աբրանկանիշի ֆոտոսեսիայի ժամանակ ցուցադրել է իր հարվածի զարմանալի դիպուկությունը։ Ֆեդերերը բավական սառնասիրտ վերցրել է թենիսի ռակետը եւ դիպուկահարի նշանառությամբ հարվածել գլխի վրա դրված տարային։ Վրացի մի միլիոնատեր գնել է հոլանդական Վիտես ֆուտբոլային ակումբը, այն վերջին տարիներին ֆինանսական լուրջ խնդիրներ է ունեցել նոր սեփականատերի առջև, խնդիրեր դրված ակումբը առաջիկա 3 տարիների ընթացքում հասցնել չեմպիոնական տիտղոսի նվաճման։ Ակումբի համար որքան է վճարել վրացի մեծահարուստը, չի հրապարակվում։ Իդեպ Մերաբ Ժորդանյան Վրաստանի ազգային հավաքականի նախկին մարզիչն է։